Հաջորդ թեման հարաբերություններն են Ադրբեջանի հետ։ Armenpress-ը հանրային հեռուստաընկերությունը Սպուտնիկ Armenian infoport.am-ն նմանատիպ հարցեր ուղարկել, միավորված հարցնում Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հաստատեց, որ Ադրբեջանի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի մեկնարկի վերաբերյալ առաջարկներ են փոխանցվել, որը ռուսական կողմի միջոցով է արվել։ Ինչ կոնկրետ առաջարկներ է ներկայացրել Հայաստանը։ Ադրբեջանական կողմից արձագանք կա այդ առաջարկներին եւ ինչ ժամկետներում է պետք սպասել համապատասխան հանձնաժողովի ձևավորմանը։ Գիտեք, նախ մի այսպիսի ներբություն, որ մենք աստեղության այդ առաջարկը այո փոխանցել ենք Ռուսաստանի մեր գործընկերներին, բայց Ադրբեջանին էլ ենք փոխանցել եւ սա կարեւոր ներբություն է։ Հաջորդ խնդիրը ուզում եմ պարզաբանել, որ Ռուսաստանի միջոցով չեն կարել, մենք Ադրբեջանին Ռուսաստանի միջոցով էլ գուցե արել ենք, բայց ուղղակի Ադրբեջանին էլ ենք փոխանցել։ Չէ, նկատի ունեմ, Ռուսաստանին փոխանցել ենք, ենթադրում եմ Ռուսաստանը Ադրբեջանին էլ է փոխանցել, բայց Հայաստանը նույնպես Ադրբեջանին փոխանցել է ուղիղ։ Այսինքն ոչ միայն Ռուսաստանին է փոխանցել, Ադրբեջանին նույնպես փոխանցել է այդ առաջարկները, եւ որ այդպիսի առաջարկներ լինելու են, այդ մասին պայմանավորված ես ասել եմ քննարկումների արդյունքում, Ադրբեջանի նախագահին տեղեկացրել եմ Բրյուսելում մեր ունեցած հանդիպման ընթացքում եւ սա ուղղակի զուտ փաստերի ճշգրտման առումով։ Երկրորդը, որ ինձ թվում է որոշակի թյուրիմացություն կա, առաջարկները ոչ թե հենց դեմարկացիայի մասին են, այլ առաջարկները հետևյալի մասին են։ Դուք գիտեք, որ Սոչիում ընդունված Եռակողմ հայտարարության մեջ արձանագրված է, որ կողմերը պայմանավորվել են քայլեր ձեռնարկել սահմանին, հայ-ադրբեջանական սահմանին անվտանգության եւ կայունության մակարդակը բարձրացնելու վերաբերյալ եւ գործը տանել դեպի դեմարկացիա եւ դելիմիտացիա երկկողմ հանձնաժողովի ձևավորում։ Մեր առաջարկը վերաբերվում է հենց անվտանգության միջոցառումներին, ինչի մեջ գլոբալ առումով ոչ մի գաղտնիք չկա։ Դեռևս դրանք այն առաջարկների մասին են, որոնց մասին ես խոսել եմ դեռևս մայիսին, այո, հայելային յետքաշման առաջարկը, որը դեռևս մայիսին ես հրապարակային արել եմ, ընդ որում ես ուզում եմ մի այդպիսի ներբության մասին նկատել, ասենք դրանք աշխատանքային փաստաթուղթ է, որը փոխանցված է Ադրբեջանի կողմից, ներողություն Ադրբեջան մեր գործընկերներին, ռուսաստանցի, ադրբեջանցի եւ միջազգային գործընկերներին էլ մենք դրա մասին տեղյակ ենք պահել, եւ Հայաստանում անընդհատ տարբեր մեկնաբանություններ են արվում այդ թեմայի հետ կապված, եւ ես ուզում եմ մի դիտարկում անել, որ առնվազն ճիշտ չէ բովանդակության մանրամասների մասին չիմանալով անել մեկնաբանություններ։ Այնպիսի տպավորություն է, որ այդ առաջարկից ենթադրվում է, որ մենք առաջարկում ենք, որ սահմանները թողնել առանց պահպանության։ Բնականաբար այդպիսի բան տեղի ունենալ չի կարող, եւ մեր առաջարկը ընդհանրապես վերաբերվում է սահմանների անվտանգության եւ կայունության մակարդակը բարձրացնելուն, որովհետեւ մեր եւ միջազգային գործընկերների ընկալմամբ եւ նաեւ դա մենք արձանագրել ենք պայմանավորվածությամբ Սոչիում գրավոր փաստաթղթով, որ դեմարկացիա եւ դելիմիտացիան ըստ էության հնարավոր չէ, երբ որ սահմանին մենք կայուն իրադրություն չունենք։ Ադրբեջանի արձագանքը ըստ էության կա հրապարակային արձագանք եւ կա հրապարակային պատասխան, որովհետեւ Ադրբեջանը ըստ էության հենց այդ առաջարկների փաթեթին էր արձագանքել, ասելով, որ դեմարկացիան եւ դելիմիտացիան պետք է տեղի ունենան առանց նախապայմանների, ինչին Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ի պատասխան արձանագրեց, որ Հայաստանը դեմարկացիա եւ դելիմիտացիա հետ կապված որևէ նախապայման չունի եւ խոսքը նախապայմանի մասին չէ։ Խոսքը պայմանավորվածությունները կյանքի կոչելու մեխանիզմների մասին է, եւ ընդ որում այս առաջարկությունները այնպես չի, որ օթից են ընկել, նրանք տարբեր քննարկումների արդյունքում տարբեր առաջարկներ են արվել, եւ մենք փորձել ենք տարբեր կողմերից հնչած առաջարկներից մի դա նկատյունը մենք չենք փորձել փաստաթուղթ ձևավորել, որը արտահայտում է զուտ Հայաստանի տեսակետը։ Մենք փորձել ենք
քննարկումները տարբեր ֆորմատների, որ ունեցել ենք, այդ քննարկումներից ռացիոնալ առաջարկները դուրս բերել եւ ձևավորել, ձևակերպել փոխադարձ ընդունելի առաջարկ եւ իմ կարծիքով մենք դա մենք ստացել ենք այդպիսի մոդել։ Հիմա քննարկումները շարունակվում են եւ ուղղակի մենք չենք ուզում, որ շատ դետալներ բացահայտելու միջոցով խաթարենք աշխատանքային քննարկումը։ Բայց բնականաբար, ասում եմ, ժամկետները հանձնաժողովի ձևավորման։ Մենք կարծում ենք, որ դեմարկացիա եւ դելիմիտացիայի հանձնաժողովը պետք է օր առաջ ձևավորվի եւ դա շատ կարեւոր է, ինչքան շուտ, այնքան ավելի լավ եւ բայց նաև իմ նշած համատեքստում այն պայմանավորվածությունները, որ մենք ձեռք ենք բերել, այդ պայմանավորվածությունները պետք է ինչքան շուտ, այնքան լավ, բայց հիմա մենք աշխատում ենք, որպեսզի դա տեղի ունենա։ Այս կոնտեքստում Հայաստանն այցելած Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով ներկայացուցիչ Տովո Կլարը ասել էր, որ Եվրամիությունը իրավիճակի լիցքաթափման մի քանի տարբերակներ է առաջարկել կողմերին, կարող եք գաղտնազերծել այդ ինչ տարբերակների մասն է խոսքը։ Գիտեք, մենք տեսեք, իրականում ես երբ որ ասում եմ առաջարկներ, մենք հանդիպում ենք ունեցել Սոչիում, հետո մենք հանդիպում ենք ունեցել Բրյուսելում, այդ քննարկումների արդյունքում մենք փորձել ենք դուրս բերել այն հնարավոր ընդհանուր մոտեցումները, որոնք քննարկումների ընթացքում արձանագրվել են, եւ ըստ էության այն առաջարկը, որ մենք անում ենք, արել ենք, այդ փաթեթ առաջարկների, որը նաեւ հնդացած որոշակի նյուանսներ են փոխվել, այդ առաջարկները ներառում են Սոչիում եւ Բրյուսելում մեր մնացած քննարկումները։ Այսինքն էլի եմ շատ կարեւոր է արձանագրել, որ ուղղակի դա մենք ենք ձևակերպել, բայց մեր կարծիքով այդ առաջարկների հեղինակը, հեղինակային իրավունքը մեզ չի պատկանում, որովհետեւ դա քննարկումների արդյունքում է, Ռուսաստանի Դաշնությունն այդտեղ որոշակի նկատառումներ, դիտարկումներ անել, ավելին ես ձեզ ասեմ, որ դրանք արտահայտում են նաև Ադրբեջանի որոշակի դիտարկումներ, Հայաստանի դիտարկումներ, Եվրամիության դիտարկումներ եւ այն ինչ որ մենք սեղանի շուրջ խոսել ենք եւ տեսել ենք, որ կարող են ինչ որ տարբերակներ լինել, մենք դա ձևակերպել ենք դրել սեղանի։ Հանրային հեռուստատեսությունից Անուշ Մուրադյանը հարցնում է, մոտ 10 օր առաջ Ադրբեջանի նախագահը հերթական անգամ